Աղաղության մեջ ամենքիս ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենի պաշտպանելիս դառնում ենք մի երկին կուհով։ Անփորձ անվախ հոգիներից ավակվեցինք, բանակ դարձանք, մեր անցյալի հերոսներից ժառանգեցինք մի երազանք։ Երկիրը սեր է, հողը կյան, թե կրվիշ չգամ ու քո համբույրը չզգամ, արցունքները տի թող հաղթանակս սրբի, կներես դու ինձ մար քովորդում, ես խաղաղ երկնքով կգամ տուն, թող զարգի քեզ ընկերս հիմա, իմ կողմից թող քեզ ասի իմա, ին օրերից միչեմ ներկա հիշողության կամուրջը կա, ուխված դեմքեր սերունդ մինով, որ իր կրիվ ունի այսօր, կա երազանք, որի համար պիտի պայքար լինի համար, ձերքեր, որ նոր են զենք բռնե, ուշք ունենան ծաղիկ տանե, մահվան դեմ կյանքն է առավը, թե կրվիշ չգամ ու քո համբույրը չզգամ, արցունքներդ լի թող հաղթանակը սրբի, ես կրվից կգամ ու քո համբույրը կզգամ, արցունքներդ լի թող հաղթանակը սրբի, հավատա դու ինձ ման քովորդու, ես խաղաղ երկնքով կգամ տուն, թող գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից թող քեզ ասի